Հապկ պատասխանատվության գոտում ստեղծված իրավիճակն ու աշխարհում անվտանգության գլոբալ մարտահրավերները հապկ անդամ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարների օրակարգային կարևոր հարցերից են։ Երևան ժամանած պաշտոնյաները կլոր սեղանի շուրջ նստեցին նախ նեղ կազմով։ Փակ նիստը տևեց ժամից ավելի։ Տարածաշրջանը դեռևս լի է մարտահրավերներով, ինչը պայմանավորված է հայ-ադրբեջանական չկարգավորված հարաբերություններով ու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրով, հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, անընդունելի համարելով Ադրբեջանի կողմից հրադադարի պահպանման ռեժիմի վերջին խախտումը։ Դա մայիսի 28-ին էր, Շարքային Վարդանյանի կյանքը փրկել չհաջողվեց։ Ներկայացնելով Հայաստանի տեսակետներն ու մոտեցումները տարածաշրջանում անվտանգային իրավիճակը կայունացնելու եւ արկա մարտահրավերները չեզոքացնելու ուղղությամբ Գրիգորյանն անդրադարձավ Լեռնային Ղարաբաղի հարցին։ Հակամարտությունը դեռևս լուծված չէ եւ հիմնահարցի համապարփակ լուծումը պետք է տրվի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Դիմելով գործընկերներին շեշտեց հայ պաշտոնյան։ Անդրադառնալով հաղորդակցությունների ապաշրջափակմանը նա նկատեց. Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ բարձրացնում է այսպես կոչված Հայաստանի տարածքով տրանսպորտային միջանցք բացելու հարցը։ ԱԽ քարտուղարը նորից վերահաստատեց. միջանցքային տրամաբանությամբ որևէ տրանսպորտային ուղի Հայաստանի տարածքում գոյություն ունենալ չի կարող։ Միջանցքի մասին որևէ հիշատակում չկա նաև Փաշինյանի, Պուտինի, Ալիևի նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի եռակողմ հայտարարություններում։ Փակ հատվածից հետո կողմերն արդեն ընդլայնված կազմով նիստ գումարեցին։ Պատվիրակությունների ստորագրմանը ներկայացվեց 6 փաստաթուղթ։ Երբ բոլոր 6 անդամների Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղզստանի ու Տաջիկստանի անվտանգության խորհրդի քարտուղարների ստորագրությունն արդեն դրված էր, աշխատանքներն ամփոփեցին նախագահողն ու կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Հոբելյանական տարում, երբ նշվում է հավաքական անվտանգության մասին պայմանագրի 30-ամյակը եւ ՀԱՊԿ-ի հիմնադրման 20-ամյակը, աշխարհում մարտահրավերներն աճում են, ընդգծեց Արմեն Գրիգորյանը մամուլի համար հայտարարության ժամանակ։ Նիստը անցկացվում է ինչպես աշխարհում ընդհանուր առմամբ, այնպես էլ ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտում աճող մարտահրավերների և սպառնալիքների պայմաններում։ Բնականաբար տվյալ գործոնը պահանջում է ժամանակին և արդյունավետ որոշումների ընդունում, ուղղված այդ մարտահրավերների և սպառնալիքների չեզոքացմանը և ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության ապահովմանը։ Կազմակերպությունը պատրաստ է իր շահերի պաշտպանությանը, հայտարարեց Ստանիսլավ Զասը նշելով. Ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ միջոցներն անդամների խաղաղությունն ու կայունությունն ամրապնդելու նպատակով։ Գլխավոր քարտուղարի բնորոշմամբ միջազգային անվտանգության համակարգն այսօր ճգնաժամային իրավիճակում է։ Տասնամյակներով գոյություն ունեցող պայմանավորվածությունները փաստացի դադարում են գործել, իսկ անվտանգության մակարդակը մի շարք առաջատար խաղացողների միջև մոտենում է կրիտիկական նշագծին։ Ընդ որում, անվտանգության մարտահրավերներն ու սպառնալիքները ոչ միայն չեն կորցրել իրենց սրությունը, այլև աճող գլոբալ անորոշության հետևանքով սրման միտումներ են ցույց տալիս։ ՀԱՊԿ-ի սկզբունքային դիրքորոշումը Բելարուսի քարտուղարի խոսքով մնում է նույնը. բոլոր կոնֆլիկտները պետք է լուծվեն քաղաքական ճանապարհով։ Կազմակերպությունն այդ կոչով դիմում է բոլոր ուժերին, ասաց Ստանիսլավ Զասը։ Նա կարևորեց մարտահրավերների դիմագրավման գլխավոր գործիքներից մեկը՝ հավաքական անվտանգության ուժերի և միջոցների կարողությունների զարգացումը, նաև հատուկ ծառայությունների և իրավապահ մարմինների փոխգործակցությունը։ Զասն անդրադարձավ նաև ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման մեխանիզմների կատարելագործման հարցին, որը ըստ նրա Հայաստանի նախագահության առաջնահերթություններից մեկն է, ասաց. Այժմ պատրաստում են ու աշնանային նստաշրջանում կներկայացնեն նոր փաթեթը։ Այսօրվա նիստի արդյունքով ըստ կողմերի մշտական կարգավիճակ է տրվելու վարձկան օպերատիվ կանխարգելիչ գործողությանը, հակահաբեկչական միջոցառումների ծրագիրը ներկայացվելու է երկրների ղեկավարների հավանությանը։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։